մեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինքս է Սուրբ Եղիցյան ունքով, եկես ցարքեի ձյունք ու եղիցին կամքով, որպես երկինքս եւ երկրի, ըսած մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օձ վարդապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն այլ փրկիազ մեզ ի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այս սուրբ տաճան է լցնում նաեւ մեր պահապան հեշտակները, այս սուրբ եկեղեցին, սուրբ խաշն ու սուրբ ավետարանը, քահանայից դասը եւ հարսնեւոր այս ժողովուրդը, ձեր խոստումին եկալիներ։ Thank you.